Մահաբորպես կյանքի հերթական գեղեցիկ պահ ընդունելով, Ճակ Գևորգյանը առաջարկում է ընդդիմավորել արժանապատիվ։ Երեխան ծնվում է ապրելու իրավունքով, ինչու նա չունի նաև մեռնելու իրավունք։ Դոկտոր Ճակ Գևորգյանի տեսակետները լսելու համար հունվարի 15-ին UCLA համալսարան են եկել հազարավոր մարդիկ։ Ես միշտ եկամ եմ մեղը յուտանեիջայում, եթե կարիքները ճիշտ են, ոնց որ ասաց, եւ եթե էլ ճար չունի եւ ցավերի մեջ է, բարգուցը ամենաճիշտ բանն է։ Շատ տպավորված եմ այս գիշեր Dr. Gevorkyan-ի այս հետաքրքիր զրույցից։ I agree with Dr. Gevorkyan and I think euthanasia is a personal choice that someone would make. And if they decide they'd want to end their life, and if the doctor also feels that there's no other ways to cure the person, then it's okay. Երեկոյի կազմակերպիչներն էին համալսարանի հայ ուսանողների միությունը եւ Կալիֆոռնիայի հայ-ամերիկյան բժիշկների ինտերակցիոնը։ Հանդիպանը մասնակցում էին նաեւ Հայաստանի արտաքին գործերի նախկին նախարար Ռաֆի Հովանեսյանը եւ դոկտոր Ջակի ընկեր եւ փաստաբան Մեյեր Մորգան Ռոթը։ Ամբուժելի հիվանդին կյանքից հեռանալու իրավունք ընձեռնելու մեջ ճատագովներից մեկը՝ դոկտոր Ջակը, իսկ լրատվամիջոցների կնքած դոկտոր Մահը, իր տեսակետների եւ բժշկական պրակտիկայի ընթացքում 130 հիվանդի ինքնական մահվան հնարավորություն ընձեռնելու համար դատապարտվել է ազատազրկման։ Այսօր նա համարում է, որ ինքը ազատ մարդ է, դեռևս չի բացահայտել ինչ է երջանկությունը եւ նոր գործ չի նախաձեռնում, քանի որ այս հասակում պետք է պատրաստ լինել մահվան։ Դոկտոր Գևորգյանը հավատում է, որ մարդու իրավունքների շարքում է մահվան համար անհատապես որոշման ընդունումը։ Նա ստիպում է տարբերել ինքնական մահասպանությունից, իսկ զարգացած բժշկությունը եւ տեխնոլոգիաները իրենց տնօրենության տակ են վերցնում մարդու մահվան որոշումը։ Նա հավատացած է, որ մահվան իրավունքի վերաբերյալ օրենքը Միացյալ Նահանգները կարող է ընդունել միայն արմատական փոփոխություններից հետո։ Դոկտոր Ջակը քննադատում է կառավարությանը, դատական համակարգը եւ այն օրենքները, որոնք ծեռնտու են կառավարությանը։ Կրոնը որպես հիմնական սահմանափակում նկատելով դոկտոր Ջակը առաջարկում է անհատի ազատության միակ տարբերակը՝ ազատ մտածողությունը։ Just free thinking for yourself. Իր մասին նկարահանված կինոնկարի մասին կարծիքներում զուսպ է, եւ դա ինքնասիրությունը շոյելու առիթ չի համարում։ Պետք չէ շահարկել որևէ թեմա, հատկապես ցեղասպանության գաղափարը կարևորում է դոկտոր Գևորքյանը, այլ հակառակը, այն պետք է համարել ազգմիավորող գաղափար, կոչ։ Սփյուռքի համար ամենակարևոր հատկանիշը լեզուն է, հայերենը։ I mean, they've got to learn that they're alone and they got to depend on their own powers. It's not easy. But don't fall under the guide under the yoke of America. Անիտ Հաթեբոսյան, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։